մեծեք։ Ուզում եք դուք էլ ես կողմից եք գեկոջ։ Հազարներողություն սիրելի հանդիսատեսներ, ունկնդիրներ, բարև ձեզ, ես շատ եք ինչպես կասա։ Լորջա, մենք շնորհակալ եմ, որ եկաք, մենք սկսեցինք խոսել այն մասին, թե ինչ ենք արձանագրում այսօր, այսօր արձանագրում ենք Հայաստանում քաղաքական ճգնաժամի հերթական օրը, այս իշխանությունները ոնց որ սատանան խաչից խրտնում են այդ ձևակերպումից, որ քաղաքական ճգնաժամ կա Հայաստանում, տեսնում են բոլորը, բացի Նիկոլի և իր մերձավոր շրջապատի ընկալումներից, որովհետև տեսեք, քանի հոգեինք, մի հազար, հա, հազար հոգին բավարար էր, որպիսի հազարավոր ոստիկաններ հանեին փողոց, ինչա մի քանի արգորսնախարի մասնակցությամբ նախագահականում պետք է նիստանեին, բա քաղաքական օրակարգը ճգնաժամը պոզով փոչով լինում, այսինքն պատկերացրեք ինչքան խիտ է Հայաստանի օդի մեջ կախված քաղաքական օրակարգը, ինչքան խիտ է այս ամենի ներվը, ինչքան սուր է այս ամենի ընկալումը, որ ընդամենը հազար հոգով գնացել ենք և մեր դեմ հանել են հազարավոր ոստիկաններ, որպիսի դրսի ժամանած պատվիրակությունների համար ապահովեն, ըստ իրենց ապահովեն, որովհետև մենք չենք հարձակվելու, չենք ներխուժելու, ապահովեն իբր թե աշխատանքային պայմաններ։ Եթե քաղաքական ճգնաժամերը չափեք մարդկանց քանակով, ոնց որ սրանք են փորձում, ապա Ա, մենք մի քանի անգամ ունեցել ենք մի 50-60 հազար մասնակից, Բ, այդ նույնա ոնց որ մարդու լավ կամ վատը լինելը չափես իրա քաշով, ոնց որ ասենք ես ավելի լավ մարդ եմ, քան ձեր նման ներփակեղ աղջիկները։ Եվ երրորդը, այդ դեպքում ամենամեծ քաղաքական ճգնաժամերը ֆուտբոլային ստադիոններում են 80-90 հազար մարդկանց ներկայությամբ, ակնհայտ է չէ, որ քաղաքական ճգնաժամը որոշվում է այն ներվով, այն օրակարգով, որով երկիրը զարթնում է։ Երկիրը 2020 թվականի նոյեմբերի 9-ից զարթնում է այս օրակարգով, ավելին ասեմ ձեզ։ Երբ որ սրանք փորձում են հիմնավորել, որ իբր թե արտահերթ խորհրդանական ընտրություններով ճգնաժամը այն ժամանակ կար պարպվել, այդ էլ է, չէ՞ սուտ։ Չեմ խոսում ընտրությունների որակի մասին, դիցուկ աշխարհի ամենալավ ընտրություններն էին, բան փոխվել է Հայաստանի, Արցախի և այս ժողովրդի կյանքով, որ հարցը, որ առաջ կար միջև ընտրություն, հիմա էլ չկա, այդ որ հարցն է, Արցախի անվտանգության հարցը լուծվել է, Հայաստանի անվտանգության հարցը լուծվել է, Հայաստանի ինքնիշխանության հարցը լուծվել է, այդ որ հարցն է լուծվել խորհրդանական ընտրություններով, մեր իսկական հարցերից, բացի նրանից, որ Նիկոլը վերարտադրվել է, մեզ հուզող միլիոնավոր հայերին, աշխարհասփյուռ հուզող, որ հարցն է լուծվում, ոչ մեկ չէ։ Այսինքն այն օրակարգը, որ եղել է միջև ընտրություն, տոմի բանել ավել, մի բանել վատ, որովհետև մոտավորապես մի տարի անցել է, տարի ու կես անցել է, մենք միայն վատ տարածում ենք տեսնում ամեն հարցում, տարածքային կորուստներ, օրինակ մարդկային կորուստներ, օրինակ հեղինակազրկում միջազգային ասպարեզներում, օրինակ էլ ավելի մեծ հետընթաց արցախյան բանակցությունների հարցում, օրինակները կարող, այսինքն քաղաքական ճգնաժամը ոչ միայն չի անցկացվել, էլ ավելին ասես թանձրամբի պես եկել կախվել այս արևոտ քաղաքի վրա, անգամ այսօր ի դեպ Նիկոլին պետք է մերսի ասենք այսօր, չգիտեմ իշխան ասեց ոնց այդպես հմուտ ձևի օգնել ընդդիմությանը լոգիստիկ խնդիր ստեղծել, ամբողջ քաղաքի հյուսիսային հատվածը փակեր, Արաբկիրից, հա, Դեմիրճան, Կոմիտաս եւ այլն ամսախ փակեր, այսինքն լոգիստիկ խնդիր մենք ենք ստեղծում, այսինքն վարչապետ կոչվածը ունակ է արձագանքել քաղաքական ճգնաժամին բացառապես լոգիստիկ խնդիրներ ստեղծելով, անձապ ինքն է ստեղծել, մետրոն փակել ինքն է տվել, ճամպեկը փակել ինքն է տվել, ավտոբուսները օսախ Կոմիտասը փակել ինքն է տվել, լոգիստիկ խնդիր մենք ենք ստեղծում, թե դու արա։